25 միլիարդ դրամ տնտեսական եւ սոցիալական խնդիրների մեղման, 80 միլիարդ դրամ տնտեսական երկարաժամկետ ծրագրերի ֆինանսավորման համար եւ 20 միլիարդ պահուստային միջոցներ ըստ անհրաժեշտության ծախսելու նպատակով։ Կառավարության 150 միլիարդ դրամ արժողության փաթեթի բաղադրիչներն են, որ ներկայացրեց ֆինանսների նախարարը։ Ջանջուղազյանը խոսեց նաեւ արտաքին պարտք ներգրավելու անհրաժեշտության մասին։ 260 միլիարդ դրամի կարիք կա։ Տնտեսական անկումն ավելի շատ է լինելու, քան կանխատեսվել է, ասաց Մելքումյանը։ Նա հետաքրքրվեց աջակցության ծրագրերով։ Կդժվանամ հենց հիմա ասել, որտեվ նրանք բազմաթիվ են։ Ես զարմանում եմ, ես ինչո՞ մի օրվա դրությամբ, ասենք 3-4-օրվա, 3-վա, կառավարությունը ամեն օր ասում է, այսքան սուբյեկտ ստացավ, այսինչ ծրագրով, այսքան։ Պետք է ուղղակի գումարը։ Ես ձեր զայրույթը ճիշտ ասած չեմ կիսում, պարոն Մելքումյան, բայց ձեր այդ հատկանիշը զարմանալու շատ լավ է, որ պահպանվել է։ Ուղղակի ուզում եմ հիշացնել, որ մենք հիմա քննարկում ենք ոչ թե միջոցառումները եւ դրանց բովանդակությունը, այլ քննարկում ենք բյուջեի մասին օրենքում փոփոխության նախագիծը։ Միջոցառումները չեն քննարկում, բայց դրանք անմիջական կապ ունեն բյուջեի ծախսերի հետ, ընդդիմացան պատգամավորները։ Տրամադրվող աջակցությունը քիչ է, հասանելի չէ բոլոր կարիքավորներին։ Կարիք կա գոնե ՀՆԱ-ի 5%-ն ուղղել այդ նպատակով, պնդեց Լուսավոր Հայաստանը։ Ըստ Մարոքյանի, պետությունն ունի ավելի քան 300 միլիարդ դրամ ազատ միջոցներ, որոնք տնտեսություն ներարկելու ճիշտ ժամանակն է։ Ջանջուղազյանը հերքեց. Մենք չունենք 300 միլիարդ դրամ ազատ մնացորդ։ Ավելին, դա շատ տրամաբանական չի լինի այդքան ազատ մնացորդ մեր ունեցած մոտավորապես 1.8 տրիլիոնանոց բյուջեի պայմաններում ունենալը։ Հայաստանը 0.5-ի վրա է ՀՆԱ-ի, 0.5-ն է դեռ, մի տոկոսին է չեք ասել ծախսերով։ Տեսեք, ասում եք 43 միլիարդ հասանելի է, իսկ ինչ է դա նշանակում, եթե հղիին գումարը հասնում, ով հղի չի, կա հղի դառնա ու այդ գումարը իրան հասանելի կլինի, եթե հղի չի, հասանելի չի։ Սինդամարն ես բարեր օգտագործեք, մարդիկ իմանան, որ այդ փողը չկա։ Ճիշտ ասած, այդպիսի բարեր դուք օգտագործում եք, այնպես որ ես օգտագործելու կարիք չունեմ հավանաբար, թե ում է հասնում, ում ոչ։ Մենք բազմից այդ հարցին անդրադարձել ենք եւ ասել ենք, որ մենք բոլոր ջանքերը ներդնելու ենք, որ լինի առավելագույնս հասցեական։ Աջակցության չափորոշիչները Մարուկյանը համեմատեց դեզի մեջ ասեղ մանգալու հետ, որը գտնել հնարավոր չէ։ Այնինչ հարկավոր էր գործազուրկ ու սոված մնացած բոլոր քաղաքացիներին աջակցել, դրա համար բյուջեյում միջոցներ կան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բախտը կարող է բերել այս առումով, եւ կան խնայողություններ։ Մոտավորապես 200 միլիարդ փող խնայողության փողն է, որը կառավարությունը կարող է ծախսել մեր ժողովրդին, աջակցել եւ սրսկել այդ միջոցով տնտեսության մեջ։ Տեսեք, հարց, մարդը ասում է, ես երկրորդ ամիսը տունն եմ, իմ կոմունալը գալիս են անջատել։ Գալիս են եւ անջատում են։ Դա ազատ փող չի, որ մենք ինչպես ուզենանք, այնպես էլ ծախսենք։ Այսինքն ինչ որևէ մեկին թվում է, որ այնտեղ սնդուկով փողերը դրած են կամ որևէ հաշվի վրա ու մենք մեզ կրակն են գցել լրացուցիչ փողի աղբյուրենք մանգալիս։ Լուսավոր Հայաստանի պատգամավորները նախագիծը համարեցին նաև պատգամավորների իրավունքները սահմանափակող գործիք, որը մինչև տարեվերջ կառավարությանը ազատ գործելու իրավունք է տալիս։ Բոլոր քննադատություններին կոշտ արձագանքեց Ալեն Սիմոնյանը, չխուսափելով ընդդիմության հայտարարությունները պոպուլիզմ որակելուց։ Խոսալուց նույնիսկ չի պատտվում լեզուն ասել, կառավարությունը 2 տարի լավ է աշխատել, գումարա ձևավորվել, ասում է բախտի բերմամբ։ Ի՞նչ բախտի բերմամբ։ Բախի չեք բախտի բերմամբ մի հատ այնց մի երկու անգամ գումար աշխատում կամ մի հաջողություն ունենում։ Սիմոնյանի հեգնանքին Լուսավոր Հայաստանի պատասխանը շատ չուշացավ։ Անի Սամսոնյանը կոչ արեց աշխատանքից զրկված քաղաքացիներին բացատրել կառավարության հասցեականության քաղաքականությունը։ Եվ չմոռանաք նաև ձեզ հետ տանել փոխոսնակ և մարդկանց 100 000 դրամ աջակցություն, աջակցությունը էժան պոպուլիզմ համարող Ալեն Սիմոնյանին, որպեսզի նայել բացատրի, չնայած գիտեք ինչ կարող եք չտանել, որտեվ նրան նույնիսկ սեփական թիմում լուրջ չեն ընդունում, ուր մնաց մենք եւ ժողովուրդը լուրջ ընդունեն։ Մեր թիմակից Ալեն Սիմոնյանի լրջությունը, իմ քայլը խմբակցությունը, լրջության գնահատականը իմ քայլը խմբակցությունը տվել է Ալեն Սիմոնյանին ազգային ժողովի փոխնախագահ առաջադրելով եւ ընտրելով, եւ նրա ելույթներից ու նաև առաջնային ֆրոնտում մեր տեսակետները ներկայացնելիս, կարծում եմ, էլ ավելի տեսանելի է մեր վերաբերմունքը եւ լրջությունը, լուրջ վերաբերմունքը մեր թիմակցի նկատմամբ։ Այն փաստը, որ հերթով, շարքով, կարգով գալիս եք այս ամբիոնի մոտ եւ արդարացնում եք, որ դուք լուրջ եք ընդունում Ալեն Սիմոնյանին, փաստում է իրականում, որ դուք լուրջ չեք ընդունում Ալեն Սիմոնյանին։ Բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանել եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարուկյանին,
որը մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեղ ինքը չի իշնում, մեր մակարդակին ելույթ չի ունենում, եւ իմ քայլը խմբակցությունը, իմ քայլը խմբակցությունը հանգստ հոգնածը դու ես, չի կարելի, պարոն Մարոյան, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, դալիճում լրություն, չի կարելի, իմ քայլը խմբակցությունը կոմք քվեարկի, շնորհակալություն, չի կարելի, արգելի գործընկերներ, դալիճում լրություն, քննարկում ենք շատ կոնկրետ օրենքի նախագիծ, հարգելի գործընկերներ, վերադառնանք քննարկման, չի կարելի, չափիդ մեջ կմնա սրանից հետո, անբարոյականի վաստակը դու ես, չի կարելի, դե բավական է, էլի սա ազգային ժողով է, ազգային ժողով խորհրդարանում բոլորը խնդրում են պահպանել քննարկման նորմալ կանոնները, չի կարելի, տրիապկա ասես, դրանից առաջ կարծում եք չլսեցի, որ ասեցի այ հոգնած, պարոն Մարուկյան, չի կարելի այդպեսի սադրանք անել, հետո ակնկալել, մի րոպե, ես եմ նիստը վարում, ես կորոշեմ ինչ անել, Վարդուհի Ազումանյան, Հորիզոն։